Ողջունում եմ բոլորիդ, շնորհակալություն միանալու համար։ Այսօր շատ հետաքրքիր վեբինար ենք ունենալու միասին, թեման բավականին հետաքրքիր է եւ թեման վերաբերվում է ինչպես ընտրել բարենպաստ ամսաթվերին։ Ես ամսաթվերին շատ մեծ ուշադրություն եմ դարձնում։ Ինձ թվում է բոլորդ էլ սա արդեն գիտեք, ովքեր ինձ շատ երկար ժամանակ են հետևում, հասկացել եմ, որ իմ համար ամսաթվերը, օրերը դրանք պատահականություններ չեն եւ ցանկացած օր, քանի որ իր մեջ պարունակում է որոշակի էներգետիկա, որոշակի ուրեմն էներգետիկ դասավորվածություն, էներգիաների փոխհարաբերություններ եւ շատ այլ երևույթներ, ես փորձում եմ դրանք օգտագործել մաքսիմալ, որովհետեւ ես հասկացել եմ օրերի նշանակության կարեւորությունը եւ երբ որ նոր էի սկսում ուսումնասիրել մետաֆիզիկա, հենց ամենաառաջի բանը, որ ինձ հետաքրքրում էր, հենց դա էր, հա, ինչպես ընտրել բարենպաստ ամսաթվեր։ Իհարկե, սկզբում թվում էր, որ դա շատ հեշտ, շատ պարզ, շատ պրիմիտիվ ինչ-որ մի բան է լինելու, այսինքն ուղղակի նայում ես ինչ օրեր են ու դրա արդեն քո որոշումը կայացնում ես, բայց իրականում ինչքան խորացա, հասկացա, որ բարենպաստ օր ընտրելը դա բավականին բարդ process է, բայց ի ուրախություն մեզ մենք հիմա կարող ենք որոշակի ուրեմն գործիքների օգտագործմամբ դա դարձնել ավելի հեշտ արագ մի տարբերակ, հա։ Հիմա ես հարցում էի դրել, երբ Telegram, Instagram-ում, երբ դուք ունենում եք կարևոր մի բան անելու, ինչի հիման վրա եք ընտրում օրը, հա։ Ու մեծամասնությունը, ովքեր որ պատասխանել են, ովքեր որ մասնակցել են հարցմանը, ավելի կոնկրետ, մեծամասնությունը պատասխանել է իրականում մտածում եմ ճիշտ օրվա մասին, այսինքն դա շատ լավ է, որ 47%-ը ի դեպ հարցմանը մասնակցել են 150 պլյուս մարդիկ, ու մեծամասնությանը իրականում հետաքրքիր է, հա, ինչպես ընտրել դրական օրեր իրենց որևիցե նախաձեռնության համար, ու սա շատ լավ է, սա շատ լավ է, որովհետև կա նման մոտեցում եւ 31%-ն էլ պատասխանել էր, որ երբ զգում եմ պատրաստ եմ, այսինքն ներքին զգացողության, հա, ավելի շատ ինտուիցիայի վրա են հիմնվում ու կատարում օրվա ընտրություն, հա, օրինակ երբ անել, երբ կատարել գործողություն կամ չգնալ։ Մյուս մասը 13%-ը, երբ գրաֆիկումս ազատ տեղ ունեմ, սա մի փոքր արդեն, այսպես ասած, կարելի է ասել հնացած մեթոդ է մեր ժամանակներում, որովհետև եթե մենք կողմնորոշվում ենք եւ առաջնորդվում ենք գրաֆիկում ազատ տեղ ունենալով, դա այդքան էլ ցանկալի չէ, եւ 9%-ը պատասխանել է, երբ ժամանակի սղություն կա, ընտրում եմ որևէ օր։ Իհարկե, նման դեպքեր էլ են լինում եւ հիմնականում, երբ որ ժամանակը շատ կարճ է, մենք չգիտենք ինչ անենք, ընտրում ենք հենց առաջիկա որևիցե օր ու կատարում ենք գործողություն, բայց կա մի շատ մեծ բայց, ուրեմն հետևյալն է, եթե մենք ցանկանում ենք ունենալ արդյունք, եթե մենք ցանկանում ենք, որ մեր բոլոր նախաձեռնությունները, հա, պսակվեն հաջողությամբ, մենք ունենանք առաջընթաց կյանքում եւ այլն, ապա ցանկալի է իրականում ընտրել բարենպաստ օրեր։ Եթե դուք համամիտ եք այս մտքի հետ, ապա մեկնաբանություններում, կոմենտներում գրեք 1 թիվը, եթե համաձայն եք, որ իրականում պետք է ընտրել ճիշտ օրեր, հա, բարենպաստ օրեր, եւ եթե այդքան էլ համոզված չեք դեռ, ուղղակի ուզում եք հասկանալ, թե արդյոք ինչու է կանում այս բարենպաստ օրերի ընտրությունը, երկուս, հա, եթե ձեզ մոտ ամեն ինչ հստակ է, որ դուք վերջնականապես որոշել եք, որ պետքա վերցնեք այս ինֆորմացիան ու օգտագործեք, ուրեմն 1, եթե դեռ համոզված չեք, 2 թիվը գրեք, հասկանանք ոնց է մեր մոտ տրամադրությունը ու ինչ ենք մտածում, հա։ Ոնց տեսնում եմ, մեծամասնությունը 1 են գրում, այսինքն բոլորը ոնց հասկացա, դա շատ լավ է, ու եկեք հիմա միասին արդեն հասկանանք, թե ընդհանրապես ինչ կարելի է անել այս օրերի հետ կապված, հա, որովհետև շատերն են խոսում օրերից, իրականում շատ տեղեր, հա, տեսնում եմ, օրինակ ասում են այսօրը բարենպաստ է, լուսինը աճում է, լուսինը նվազում է եւ այլն, բայց իրականում չինական մետաֆիզիկայում կոնկրետ բարենպաստ օրերի ընտրության մեջ մենք միայն լուսնի օրերը հաշվի չենք առնում, այստեղ կարելի ասել շերտերը շատ են ու բազմազան են ու դրա համար էլ սա տալիս է շատ լավ արդյունք, հա։ Հիմա ինչու է կարևոր ընտրել բարենպաստ օրեր։
Ես բերեմ մի քանի օրինակներ, կոնկրետ իմ հետ կապված։ Ես շատ եմ, արդեն 3.5 տարուց ավել է, շուտով 4 տարի կլինի, որ զբաղվում եմ չինական մետաֆիզիկայով ու բնականաբար, ոնց ասեցի, հենց առաջի օրվանից ինձ շատ հետաքրքրել է հենց բարենպաստ օրերի ընտրությունը, որովհետև մաստերը հենց սկզբից խոսում էր սրա մասին ու ոնց կարելի է ընտրել, ինչ չանել եւ այլն։ Իհարկե, ես սկզբից սկսեցի փորձել մի քանի տարբերակներ ու նաև փորձել եմ եւս մի քանի տարբերակ, ընտրել եմ միջգծական օրեր կարևոր նախաձեռնությունների համար եւ ընտրել եմ նաև փորձարկել եմ նաև բացասական օրերը, հա, ուղղակի ուզում եի հասկանալ արդյոք բացասական ազդեցություն է բերում, հա, եւ տեսել եմ դրա արդյունքը իրականում ու հասկացա հետեւյալը, որ բարենպաստ օրեր ընտրելը դա պարտադիր պահանջ է, եթե դու ցանկանում ես հասնել հաջողության։ Իմ պրակտիկայում եղել են դեպքեր, երբ որ մարդիկ ասում են, որ սա ստրես է առաջացնում, այսինքն երբ որ դու սկսում ես օրերին նայել, հա, ինչ օրեր ունես, ինչ օրեր կան ամսաթվում, օրինակ ամսվա մեջ, ինչ օրեր ունենք դրական օրեր, բացասական օրեր, իհարկե այս ամեն ինչը անհատականին է վերաբերվում ու եթե ես սկսում եմ հետևել, ապա դա իմ մոտ առաջացնում է ավելորդ ստրես։ Եթե դուք համամիտ եք այս մտքի հետ, որ ասենց ձևակերպեմ, եթե դուք անդադ հետևեք օրերին ու ամսվա մեջ նշեք, հա, ձեր բարենպաստ օրերը ու այդ օրերին կատարեք կարևոր գործողություններ, դա կարող է ստրես առաջացնել։ Եթե համամիտ եք սրա հետ, մեկ թիվը գրեք մեկնաբանություններում, իսկ եթե համամիտ չեք, ապա երկու թիվը։ Ես կասեմ իմ կարծիքը, ուրեմն սա ստրես չի առաջացնում, ընդհակառակը։ Ինչու ստրես չի առաջացնում, որովհետև երբ որ դու կարողանում ես կատարել պլանավորում, այսինքն դու ամսվա կտրվածքով ունես մի քանի կարևոր նախաձեռնություն, որ պետք է իրականացնես։ Օրինակ, պետք է դիմես բանկ վարկ ստանալու առաջի տարբերակ, երկրորդ տարբերակը պետք է դիմես աշխատանքի, նոր աշխատանքի համար, հա, ուղարկես քո ռեզումեն։ Երրորդը, օրինակ, անձը որոշում է ամուսնանալ, հա, կամ նշանադրություն, կարևոր իրադարձություններ կյանքի, կամ պետք է գնա վիրահատության, որը, այսինքն պլանային վիրահատություն չէ, հա, այսինքն շատ ուրեմն արագ չպիտի տեղի ունենա, կարող է կոր ընտրել, հա, եւ այլն։ Այսինքն սրանք այն գործողություններն են, որոնք դուք կարող եք պլանավորել ու պլանավորում անելու համար ձեզ պետք են հստակ օրեր։ Ու դուք կարող եք ուղղակի ամսվա մեջ նշել այդ օրերը, դրական օրերը հաշվել ու այդ օրերին կատարել գործողությունը։ Ստեղ ստրես չի կարա լինի, ընդհակառակը սա բերում է որոշակիություն։ Սա բերում է ավելի հստակություն, հա, օրինակ իմ օրինակով իմ մոտ բերել է ավելի շատ հստակություն, ես գիտեմ թե իմ կյանքում օրինակ տարվա մեջ, ամիսներին ես ինչեր կարամ պլանավորեմ, ինչ գործողություններ անեմ։ Եվ համոզված եմ, որ այդ օրերին եթե անեմ, ես կունենամ մաքսիմալ արդյունք։ Ինչու՞, որովհետև ես ինքս էլ իմ փորձը արդեն ունեմ, բացի այդ էլ կա հազարամյակների փորձ, գիտելիք, ստատիստիկա, ու այդ ստատիստիկայի հիման վրա մենք կատարում ենք որոշակի հետևություններ, հա։ Հիմա, եթե դուք սկսեք սա օգտագործել, այսինքն եթե դուք լինեք մի փոքր հետևողական, ենթադրենք դուք չունեք, հա, չեք հաշվում բարենպաստ օրեր, բայց դուք անում եք, չէ, պլանավորում։ Մարդիկ, ովքեր աշխատում են կազմակերպություններում կամ ունեն իրենց սեփական բիզնեսը եւ այլն, անդադ հանդիպումների մեջ են, ճանապարհորդում են, հա, եւ այլն, ինչ որ պրեզենտացիաներ պիտի ներկայացնեն, ինչ որ կարևոր նախագծեր պիտի սկսեն, իրանք կատարում են պլանավորում, իրանք նայում են, որ օրինակ ամսվա մեջ, ամսվա առաջի շաբաթը ես պետք է անեմ սա, երկրորդ շաբաթը սա, երրորդ շաբաթը նա եւ այլն։ Այսինքն սա լրիվ իրատեսական է, բայց դա շատ բազային է, դա շատ սովորական է, երբ որ դու ուղղակի պլանավորում ես անում, քո փորձից ելնելով, հա, կյանքի փորձից ելնելով, նայելով նաև ժամկետները, ինչքան ժամանակ ունես այդ աշխատանքը կատարելու համար եւ այլն։ Իրականում սա եւս արդյունավետ է, բայց կա նաև այն որ ասում է բանը պրո տարբերակը, հա, այսինքն պրո տարբերակը դա հենց մետաֆիզիկան է, որովհետեւ հենց մետաֆիզիկան է տալի այն խորությունը, այն շերտերը, որի հիման վրա մենք արանք իրապես ընտրենք դրական բարենպաստ օրեր մեր նախաձեռնությունների համար, հա, ու սա շատ կարևոր է։ Հիմա իրականում ասեմ, որ
չէի կարել չդակ։ Դե հա, կարա լինի նման բան։ Ես ինքս էլ ունեցել եմ նման պրակտիկաներ, երբ որ ընտրել եմ օրինակ բացական օրով սկսել եմ ինչ-որ նախաձեռնություն, ինքը չի ստացվել, դե հետո ես հետ եմ գնացել, այդ օրը նայել եմ, ամսաթվով եւ այլն, եւ ամիսը եւ ամսաթիվը, հասկացել եմ, որ դա ընդհանրապես բարենպաստ չէր, հա։ Ու ստեղից հետևություն, որ ցանկալի է ընտրել բարենպաստ օրեր, որովհետեւ դա տալիս է շատ լավ արդյունք։ Ընդհանրապես կա մի հատ sense բանաձև, բարենպաստորի ընտրության հետ կապված 1% հաջողության բանաձև։ Ինչ է սա նշանակում։ Սա հետևյալն է. յուրաքանչյուր անգամ, երբ որ մենք ընտրում ենք բարենպաստոր, մեր որևիցե նախաձեռնությունը իրականացնելու համար, դա ավելացնում է 1% մեր ընդհանուր հաջողությանը։ Ու սա ունի շատ լավ էֆեկտ, ավելի կոնկրետ, սա ունի կուտակային էֆեկտ, որովհետև ինչքան շատ եք դուք ընտրում բարենպաստորեր, այնքան ավելի շատ եք դուք ներգրավում այդ դրական իրադարձությունները ձեր կյանք ու ամեն անգամ կատարելով շատ սովորական գործողություն, հա, այսինքն այն գործողությունը, որը դուք պարբերաբար կատարում եք ձեր աշխատանքում, օրինակ, ամեն ամիս միգուցե դուք ուղարկում եք հաշվետվություն, չէ՞, ձեր վերադասին կամ ամեն շաբաթ եք ուղարկում ձեր վերադասին հաշվետվություն։ Դուք կարող եք այդ հաշվետվությունը ուղարկելու համար ընտրել բարենպաստ օր, հա։ Եթե իհարկե կա տարբեր հնարավորություն, այսինքն եթե պիտի ուղարկեք, ենթադրենք տվյալ ամսվա վերջի շաբաթը, այդ շաբաթվա մեջ կարող եք հարմարեցնել լավ օր ընտրել այդ օրը ուղարկել, հա։ Դրան կարող է գումարել նաև դրական ժամը։ Այսինքն այս ամեն ինչը եթե դուք պարբերաբար կատարեք, այսինքն միևնույն է դուք այդ գործողությունը կատարելու եք, բայց եթե դուք սկսեք ընտրել դրական օրեր եւ դրան գումարեք նաև դրական ժամը, ապա ձեզ մոտ այդ ամեն անգամ 1% կսկսի ձեր հաջողությունը լավանալ, հա։ Ու արդյունքում տարվա վերջում դուք կունենաք ահռելի մեծ տարբերություն, դրական մեծ տեղաշարժ։ Ու 1% հաջողության բանաձևը ինքը շատ լավ է աշխատում ու ես դրա արդյունքները շատ լավ տեսել եմ։ Հիմա ես սենց մի հատ բաժանում եմ արել ընդհանուր մարդկանց խմբերը, հա, ինչ մարդիկ, տեսակի մարդիկ կան, հիմնականում 4 տեսակի մարդկային խմբեր, ում գործողություն կատարողներ։ Սրանք այն մարդիկ են, ում համար կարևոր չի, ինչ օրա, գիշերա, ցերեկա, հա։ Այսինքն իրանք գործողություն կատարող են, իրանք անում են գործողություն, իրանք ներդնում են ջանք, հա, ու շատ արագ են գործում։ Այսինքն սրանք այն մարդիկ են, ովքեր այդքան ուշադրություն չեն դարձնում, որ օրինակ միգուցե այսօր այդքան լավ օր չի կամ կարելի է ընտրել լավ օր։ Իրանք ուղղակի ներդնում են էներգիա, ջանք ու անում են գործողություն։ Ինչքանով է սա էֆեկտիվ։ Սա էֆեկտիվ է այնքանով, որ միգուցե ձեր ներդրված ջանքերը տան արդյունք, բայց ինչ չափաբաժնով դուք ջանք կներդնեք, որ ձեր ցանկալի արդյունքին հասնեք։ Որովհետև եթե մենք ասում ենք, մենք ընտրում ենք բարենպաստոր, դրա տակ մենք հասկանում ենք հետևյալը, որ մենք չպետք է նախատեսվածից շատ ջանք ներդնենք որևիցե արդյունք ստանալու համար, եթե մենք ընտրում ենք բարենպաստ օր։ Որովհետև բարենպաստ օր ընտրելու իմաստը հենց դրանում է կայանում, որ քո նախաձեռնությունը հենց այդ օրը անելով դու կունենաս ավելի փափուկ ընթացք, ավելի առանց խոչընդոտների ճանապարհ ու ավելի թեթև դու կհասնես քո ցանկալի արդյունքին, հա։ Մյուս խումբը դրանք որոշում կայացնողներն են, սրանք այն մարդիկ են, ովքեր պետք է պարտադիր որոշում կայացնեն, այսինքն պետքա մտածեն, պետքա ինչ-որ չափեն, ձևեն եւ այլն եւ այլն։ Հա, այսինքն այս մարդիկ ուղղակի իրանք ընտրում են մի քանի տարբերակից մի տարբերակ ու որոշում են կայացնում, անում են։ Սա էլ կարա աշխատի, բայց ստեղ էլ մենք ունենք մեր մինուսը, հա, այսինքն մենք չենք կատարում պլանավորում։ Մյուս խումբը դրանք պլանավորողներն են, որոնք հավաստի ինչ-որ տվյալներ ունեն իրենց ձեռքի տակ, կարող լինի վիճակագրություն, կարող լինի մետաֆիզիկա եւ այլն, ու այս մարդիկ անում են հստակ պլանավորում, հա։ Իմ հետևորդներից շատերը, իմ հաճախորդներից շատերը, այն մարդիկ, ում հետ ես աշխատում եմ, մեծամասնությունը ունեն իրենց անհատական օրացույցները։ Ու անհատական օրացույցներով նրանք առաջնորդվում են ամբողջ տարվա ընթացքում։ Նայում են իրենց դրական օրերը, բացասական օրերը, նայում են որ օրերին կարելի է ճանապարհորդել, որ օրերին կարելի է բիզնես բացել, որ օրերն են հաղթանակի օրեր եւ այլն։ Ու դրա հիման վրա իրենք կատարում են պլանավորում, հա։ Այսինքն սա արդեն հստակ այն վիճակն է, երբ որ մարդը ունի վեկտոր գծած ու այդ վեկտորով ինքը գնում։
Մյուսը դրանք հավատացողներն են։ Հավատացողները սրանք այն մարդիկ են, ովքեր հավատում են այս ամեն ինչին, բայց չեն անում գործողություն։ Նրանք կարան դնեն, ուսումնասիրեն, այդ ամեն ինչը հասկանան, կիրառեն, բայց գործողություն չեն անում։ Եվ եթե դուք գործողություն չեք անում, դուք չեք ունենա արդյունք։ Որովհետև միայն դրական օր ընտրելը, այսինքն դրական օր ընտրելը, հասկանալը, ուսումնասիրելը եւ այլն, դա շատ քիչ է, հա։ Այսինքն մարդ կարա հավատա, այդ ամեն ինչը ընդունի, բայց գործողության չգնա։ Դրա համար շատ կարևոր է նաև գործողության գնալը։ Ու ես sense մարդկանց շատ եմ հանդիպել։ Հիմա, ինչ է ամսաթվերի ընտրությունը իրականում, հա? Եկեք մի հատ միասին հասկանանք։ Ամսաթվերի ընտրությունը դա ապագան գուշակելու մասին չէ։ Ինչու՞։ Շատերը կարծում են, որ սա հենց ապագայի մասին է, ապագանն են գուշակում, հասկանում ենք մի խոսքով, հա, ինչ տեղի կունենա։ Չէ, մենք չենք ասում ինչ տեղի կունենա, հա, սա գուշակություն չի։ Մենք ասում ենք, որ տվյալ օրը մենք ունենք էներգիաների հետևյալ դասավորվածությունը, ու այդ էներգիաները մեր անձնային էներգիաների հետ, ավելի կոնկրետ բազի հետ, բազիում եղած էներգիաների հետ նման փոխհարաբերության մեջ են մտնում։ Ու դրանով մենք ուզում ենք հասկանանք, արդյոք տվյալ օրը դրական է մեզ համար, թե բացասական։ Արդյոք այդ օրը մեզ կտա արդյունք, թե կխոչընդոտի, հա։ Ու սա գուշակություն չի, սա գործիք է, որը մենք օգտագործում ենք, որ เป զի կարողանանք մեր կյանքը դարձնենք ավելի լավը։ Հիմա մյուսը միայն բարենպաստ օրերը օգտագործելու մասին չէ։ Իհարկե, սա եւս ճշմարտություն է, որովհետև մենք կարող ենք օգտագործել բարենպաստ օրեր, բայց մենակ սրա մասին չի, որովհետև մենք ունենք շատ շերտեր, այսինքն մենք սրանով կարող ենք նաև կատարել մանիֆեստացիաներ, մենք սրանով կարող ենք կատարել վիզուալիզացիա, մենք սրանով կարող ենք հստակ պատկերացնել մոտավոր, հա, թե ինչ արդյունք կունենանք։ Եվ երրորդը դա իրականացնել մեծ նախաձեռնություններ նույնիսկ դժվարին պահերին։ Հա, ուրեմն սա իրականություն է, որովհետև որոշ դեպքերում մենք ունենք ժամկետի սխություն, հա, այսինքն մենք պետքա շատ արագ սկսենք կամ պետքա շատ արագ ինչ-որ աշխատանք վերջացնենք, հա, այսինքն չունենք էլ ժամանակ, այսինքն վերջնաժամկետները շատ խիստ են, մենք պետք է արագ վերջացնենք, մի խոսքով։ Այսինքն նման իրավիճակներում մենք կարող ենք վատագույն տարբերակներից ընտրել լավագույն տարբերակը, նույնիսկ եթե մեզ մոտ ժամանակի սղություն կա, հա, ու պետք է չի սпасել կատարյալ դրական օրվա, այլ պետքա ընտրել արդեն այդ ժամանակահատվածում ինչ տարբերակ ունենք ու դա միանգամից օգտագործել։ Հիմա ավանդական եղանակը, այսպես ասած, դա այն հին ավանդական եղանակն է, որը հազարամյակներ շարունակ օգտագործվել է, մարդիկ սա կիրառել են, ընտրել են, օգտագործել են, ու ինչի համար էին անում, հա, ընդհանրապես բարենպաստ օրերի ընտրությունը ինչի համար էին օգտագործում, այստեղ ցանկն է, բայց եկեք մի փոքր առաջ գնամ, առաջ ավելի շատ մի 3000 տարի առաջ, մոտավորապես, երբ որ այս ամեն ինչը նոր էր սկսում, արևելքում, ու ինչ էին անում, մարդիկ սա օգտագործում էին կարևոր իրադարձությունների համար, հա։ Դե եկեք սկսենք նրանից, որ ընդհանրապես մետաֆիզիկան, չինական մետաֆիզիկան, սա այն գիտելիքն է եղել, որը օգտագործվել է միայն կայսերական ընտանիքների կողմից ու փոխանցվել է սերնդեսերունդ, այսինքն հասարակ մարդկանց սա այդքան հասանելի չի եղել կամ ընդհանրապես հասանելի չի եղել։ Ու սա օգտագործել են միայն կայսերները, իշխանավոր ընտանիքները ու դրա համար սա եղել է շատ փակ, շատ թանկարժեք գիտելիք։ Հիմա ինչի համար էին օգտագործում։ Օգտագործում էին ամուսնության առաջարկ անելու համար, այսինքն կարևոր իրադարձություն, մահճակալի տեղադրում կատարելու համար, որովհետև մետաֆիզիկայում մահճակալ տեղադրել, մահճակալը տեղափոխելը, դրա համար եւս մենք օրեր ունենք, դա հիմնականում ֆենշույում ենք օգտագործում, նոր պաշտոնի ստանձնում, հա, երբ որ ուրեմն կայսերը ինչ որ մեկին պետքա պաշտոնի դներ կամ ինչ որ մեկը կայսեր պետքա դառնար եւ այլն, այսինքն կարևոր իրադարձություններ էին, որոնց համար եւս օգտագործվում էր։ Ամուսնության արարողության համար սա ամենակարևոր ուրեմն
իրադարձություններից է նաև մարդու կյանքում ու հին ժամանակներում սա եւս եղել է շատ կարևոր իրադարձություն։ Թաղման արարողություն, հա, ինչքանով էլ որ տարօրինակ է, բայց սրա համար եւս այն ժամանակ ընտրել են բարենպաստ օրեր ու մեծ կարևորություն են տվել սրան, հա։ Բիզնեսի բացում, հա, բիզնեսի բացում սա եւս կարևոր է եղել, մազերի կտրում, սրա մասին դաժե ես տալիս եմ, այսինքն օրեր եմ տալիս, նախկինում էլ ոնց որ սա օգտագործվում, մեր ժամանակներում էլ օգտագործում, իհարկե ինչի այն ժամանակ մազերի կտրման համար օր ընտրում կամ լոգանք ընդունելու համար օր, որովհետև դա մեր ժամանակների նման ամենօրյա կամ երբ որ ուզենայինք այդ պահին լինող իրադարձություն չէր, հա, այսինքն դրա համար մարդիկ դրա համար օրեր էին ընտրում ու դրանով փորձում էին ինչ-որ բարենպաստ օր ընտրել, որ ամեն ինչ նորմալ ընթանա առանց որևիցե խնդիրների։ Պայմանագրի ստորագրում, դե սա ամենաակտուալ թեմաներից է, ընդհանրապես փաստաթղթերի ստորագրում, պայմանագրի ստորագրում, որը եւս շատ կարևոր է ու ժամանակին դրան եւս ուշադրություն են դարձրել ու օծման արարողություն։ Օծման արարողություն դա բոլոր տեսակի օծումներին է վերաբերվում, հա, որպես թագավոր, կայսր, իշխան կամ երեխայի օծման արարողություն, հա, նորածնի եւ այլն, այսինքն եւս սրան մեծ ուշադրություն են դարձրել։ Ներկա ժամանակներում ինչպիսին են, հա, ինչպիսին են մեր ծրագրերը հիմնականում, դե ինչի հետ կարան կապված լինեն, կարան կապված լինեն ֆինանսների հետ, անձնական ինչ-որ հարցեր, հա, ընտանեկան հարցեր, ընտանիքի հետ կապված ինչ-որ ծրագրեր, որոնց համար մենք ուզում ենք ընտրենք օրինակ դրական օրեր, հա, կարիերայի մասով, բիզնեսի մասով, ուսման հետ կապված, օրինակ վերջին ժամանակներում շատ են եղել դեպքեր, ինձ դիմել են օրինակ քննությունների հանձնելու համար օրեր, հա, բարենպաստ օր ընտրենք քննությունների համար ու շատ դեպքեր ա եղել, որ օրինակ մարդիկ ընտրել են ինչ-որ օր, հա, գնացել են ու այդ օրը չի ստացվել, բայց հետո դիմել են, ես իրենց օր եմ տրամադրել, այսինքն բարենպաստ օր ենք ընտրել ըստ ծննդյան տվյալների եւ այլն, ու անձը կարողացել է շատ հեշտ հաղթահարի այդ քննությունը, ստանա իր այն գնահատականը, որը անցողիկ ա եղել։ Առողջության հետ կապված, հա, առողջության հետ կապված սա եւս շատ ակտուալ է, օրինակ վիրահատությունների մասով, հա, ինչ օր ընտրենք, որ վիրահատությունը անցնի ավելի լավ, բարեհաջող, կամ որ օրը մենք դիմենք բժշկի, օրինակ որոշակի անալիզներ հանձնելու համար, որովհետեւ շատ դեպքեր են լինում, դուք էլ ձեր պրակտիկայից կարող եք հիշել, որ օրինակ անձը գնացել է ստուգման, իրան մի դիագնոզ են տվել, բայց հետո գտնում է մեկ այլ օր, դիագնոզը բարձրվում է նախորդը ինչ որ սխալներ ա ունեցել, բայց այս մեկը լրիվ ուրիշ դիագնոզ է, հա, որը մի քիչ ավելի ոնց որ մոտիկա տվյալ մարդու առողջության իրավիճակին։ Ու հոգևորի հետ կապված, հոգևորի մասով դե հոգևոր պրակտիկաների մասով եւս կան օրեր, իհարկե, դրանք կարելի է ընտրել, որ ավելի էֆեկտիվ լինի, ավելի արդյունավետ ստացվի, հա, բիզնեսի բացման համար դե սա ամենատարածված, ընդհանրապես ֆինանսներ, կարիերա, բիզնես, սրանք ամենատարածված պահանջներն են, այսպես ասած, մարդու կողմից, երբ որ մարդը ուզում է իմանա, օրինակ, որ օրը գնա գրանցի իր բիզնեսը կամ որ օրը բիզնեսի պաշտոնական բացումը կատարի կամ որ օրը կարող է խոսել վերադասի հետ պաշտոնի բարձրացման համար, հա, օրինակ դիմել նոր աշխատանքի կամ պաշտոնի բարձրացում, որովհետև այս ամեն ինչը շատ ամենօրյա բաներ են, հա, այսինքն մենք ամեն օր կարող ենք բախվել նման հարցերի հետ, հա, կամ ընտանիքի հետ կապված, որ երբ է ճիշտ ժամանակը օրինակ ընտանիքով ճանապարհորդելու, երբ սկսել ճանապարհորդություն, կամ ֆինանսների հետ կապված, օրինակ երբ ներդրում կատարել, հա, օրինակ ունեք որոշակի գումար, ուզում եք ներդրում կատարել, երբ կատարել այդ ներդրումը, կամ արժի կատարել, թե չէ, մի խոսքով, այսինքն նման հարցեր, որոնց համար եւս ընտրվում են դրական բարենպաստ օրեր։ Հիմա կարևոր նախաձեռնություններ, ես առանձնացրել եմ մի քանիսը, իհարկե, եթե դուք ձեր տարբերակները կունենաք, եկեք մի հատ հասկանանք, հա, ձեր տարբերակը որն է։ Ուրեմն բանակցություններ վարելու համար ես միշտ ընտրում եմ, հա, ինչ որ բան եթե պետքա բանակցեմ, ես պատահական օրը չեմ բանակցում, քննարկումներ անելու համար եւս ցանկալի է ընտրել վաճառքների մասով միանշանակ, եթե դուք վաճառքներով եք զբաղվում, ուրեմն կարևոր ձեր ուրեմն վաճառքների համար ընտրեք բարենպաստ օրեր։
Մաստեր կլաս անցկացնելու, հա, օրինակ մաստեր կլասերի համար ես ինքս ընտրում եմ միանշանակ, վիրահատության համար դա եւս ցանկալի է, իհարկե, եթե շատ շտապ վիրահատություն չէ, դուք կարող եք օր ընտրել, պայմանավորվել բժշկի հետ եւ այլն, սա նույնպես կարեւոր է։ Բժշկական օգնություն եւ մարքեթինգային արշավներ, այն մարդիկ, ովքեր բիզնեսով են զբաղվում, ձեզ սա առաջնայինն է պետք ու դուք պետք է հստակ իմանաք, թե որ օրերն են ձեզ համար առավել օգտակար, հա, այսինքն երբ ձեր ձայնը ավելի շատ կհասնի ձեր պոտենցիալ հաճախորդներին, հա, նման ուրեմն օրեր կան ու դրանք անհատական են ընտրվում, ու սա եւս շատ կարեւոր է իմանալ, եթե դուք իրոք ուզում եք ձեր բիզնեսում գրանցեք աճ ու զարգացում։ Հիմա ուզում եմ ծանոթացնեմ ձեզ ընդհանուր 12 ղեկավար օրերի հետ։ Մենք ունենք 12 օրեր, ովքեր հետևում են ինձ գիտեն, հա, ամեն օր ես դնում եմ հաջորդ օրվա նկարագրությունը ու ամեն օր ունի իր նկարագրությունը, հա, օրինակ մենք ունենք նախաձեռնում, կործանում, վտանգ, հաջողություն, ստացում, բացում, փակում, հիմնադրում, մաքրում, լիություն, հավասարակշռում եւ կայունություն բնութագրող օրեր։ Այս օրերի բնութագրերը պատահական չեն, հա, եթե մենք ուշադիր նայենք իրենց նշանակությանը, օրինակ ինչ կարելի է անել կամ ինչ չի կարելի անել, կհասկանանք, որ սրանք միմյանցից տարբերվում են։ Իհարկե նմանություններ կան որոշների մոտ, բայց հիմնականում սրանք արտացոլում են տվյալ օրվա ընդհանուր պատկերը, հա, պատկերացրեք, ուրեմն սա ընդհանուր բնութագիրն է օրվա, բայց օրը իր մեջ պարունակում է նաև շատ շերտեր, ու եթե մենք ուզում ենք ավելի խորանանք, մենք պետք է գնանք այդ շերտերի մեջ ու կատարենք ճիշտ ընտրություն։ Ու սա ուրեմն ինչով է պայմանավորված, հա, ինչու 12 օր, որտեղ ունենք 12 կենդանակերպ, հա։ Հիմա օրինակ, եթե մենք ունենք հաջողություն բնութագրով օր, հա, կամ ունենք հիմնադրում բնութագրով օր։ Հիմնադրում բնութագրով օրերը դրանք շատ հարմար են, օրինակ նշանադրություն, ամուսնության առաջարկ անելու, գործնական հանդիպում, բժշկական օգնություն փնտրելու համար, բանակցություններ վարելու համար, ինչի համար են անբարենպաստ քանման աշխատանքներ եւ հիմքերի հիմք գցելու համար շատ անբարենպաստ են համարվում, հա։ Կամ մյուսը նայենք լիություն բնութագրով օր։ Ընդհանրապես լիություն բնութագրով օրերը դրանք էներգետիկ ակտիվ օրեր են ու պաշտոնական բացում, նորամուտ, հա, նոր բնակարանի նորամուտ նշելու համար է լավ օր, նոր սարքավորման տեղադրման, մանր վերանորոգումների համար եւս շատ լավ օր է։ Սկսած գործերը ավարտելու, պարտքերի հավաքագրում, իսկ ինչի համար է անբարենպաստ։ Անբարենպաստ է ամուսնության համար, որովհետև ասում են, եթե լիություն բնութագրով օրով եք ամուսնանում, ձեր մոտ ձեր կյանքում ամուսնությունները շատ կլինեն, այսինքն լի կլինի ամուսնություններով։ Իհարկե, եթե ցանկություն կա, որ դա անդադ կրկնվող process լինի, կարող եք ընտրել նման օր, բայց ամեն դեպքում ցանկալի չէ։ Իրավական որևէ գործընթաց սկսելու, հա, համար եւս ցանկալի չէ, նոր աշխատանք սկսելու համար եւ դիմել պաշտոնի կամ աշխատավարձի բարձրացման, որովհետեւ նման իրադարձությունները, եթե նախաձեռնությունը եթե կատարեք նման օրերին, ապա դրանք կարող են անդադ կրկնվել, հա։ Այսինքն ամեն օր ունի իր ընդհանուր բնութագիրը ու եթե դուք հետևեք իմ ամեն օրվա այս կանխատեսումներին, հա, օրվա վերլուծություններին ըստ ընդհանուր նկարագրության, դա եւս կարող է տալ շատ մեծ օգնություն ձեզ, այսինքն եթե դուք պլանավորումը դրա հիման վրա կատարեք, բնականաբար ձեզ մոտ արդեն կսկսվի այդ կൂട്ടակային process-ը։ Հիշում եք 1%, ուրեմն այդ հաջողության բանաձևը, հա, որ մենք ունենք, ու սա եւս շատ լավ օգնում է։ Բայց կա մի հատ բայց ստեղ, ու այդ բայցը պարզաբանելու համար պետքա իմանանք մեր անհատական բազի քարտը, հա, ծանոթ լինենք անհատական բազի քարտին, որովհետև այո, 12 օրը մեկ կրկնվում են, ասեցի, որտեղ իրանք 12 կենդանիներով են ու 12 օրը մեկ իրանք կրկնվում են։ Հիմա եկեք անդրադառնանք արդեն բազի քարտին, հա։ Եթե դուք մինչև հիմա չգիտեք ձեր բազի քարտը, չգիտեք ինչ էներգիաներ կան, ապա լավ կլինի սկանանեք այս QR կոդը, որից հետո կբացվի նման պատուհան ու ըստեղ պետքա լրացնեք ձեր ծննդյան տվյալները, հա, օրը, ամիսը, տարին, ժամը եթե գիտեք լրացնում եք, եթե ոչ բաց եք թողնում, ընտրում ենք սեռը եւ սեղմում ենք հաշվել։ Դրանից հետո բացվում է նման պատուհան,
Մեզ պետք է երկու պարամետր ստեղից վերցնել։ Առաջինը դա անհատական էլեմենտն է, որը երևում է ստեղ, այս հատվածում ձեր անհատական էլեմենտն է, ստեղ ձեր տարվա կենդանակերպն է, այսինքն որ կենդանու տարվան եք դուք ծնվել, հա։ Տվյալ պարագայում անձը ծնվել է առնետի տարում եւ անհատական էլեմենտը հող 9-ն է։ Հիմա, եթե դուք կդժվարանաք անհատական էլեմենտների մասով, ստեղ ես դրել եմ նաև ուղեցույց, հա, ուղեցույց, որտեղ անհատական էլեմենտը երևում է ստեղ, հա, օրինակ ջուրին, կրակյան, կրակին, փայտյան, փայտին։ Չգիտես ինչի չի բացում մնացած 5-ը ստեղ, բայց ես հետո առանձին կտեղադրեմ իմ Telegram ալիքում, կարող եք մտնել Telegram ալիքից տեսնեք։ Ուղղակի հիմա ֆայլում չի բացում։ Հիմա, այս ամեն ինչ իմանալուց հետո շատ կարևոր է, որ մենք իմանանք, թե որ օրերը կարող են լինել մեր համար բախման օրեր, այսինքն անբարենպաստ օրեր, եւ որ օրերը կարող են լինել դրական օրեր մեզ համար, հա։ Հիմա տեսեք։ Եթե մենք ծնվել ենք առնետի տարում, հա, առնետի տարում ծնվածի համար բացասական օրեր են, ուրեմն ձիու օրերը։ Ըստ չինական օրացույցի, մենք խոսում ենք միայն չինական օրացույցի մասին, ու ըստ չինական օրացույցի յուրաքանչյուր օր դա ներկայացված է որոշակի կենդանակերպով։ Արդեն ասացի, որ ունենք 12 կենդանակերպ եւ ամեն մի օրը մի կենդանակերպով է ներկայացված։ Եթե դուք ծնվել եք առնետի տարում եւ ձեր եւ տվյալ օրը ձիու օրն է, հա, կապ չունի հողեղեն ձի է, ջրային ձի է, մետաղական ձի է, փայտե ձի է, դա կապ չունի։ Եթե ձիու օր է, ուրեմն այդ օրը համարվում է ձեր բախման օրը եւ ցանկալի չէ այդ օրը օգտագործել կարևոր նախաձեռնության համար։ Եթե ծնվել եք ցլի օրում կամ հակառակը, հա, այստեղ հակառակն էլ պետք է նայեք։ Եթե ծնվել եք ձիու տարում, ապա առնետի օրերը ձեզ համար դրանք բախման օրեր են։ Եվ նույն սկզբունքով նաև մյուս կենդանակերպերի մասով կարող ենք նայել։ Օրինակ, եթե ցլի տարում եք ծնվել, այծի օրերը ձեր համար բացասական, բացասական չասենք բացասական, բայց դրանք այն օրերն են, որոնք ցանկալի է խուսափել, հա։ Վագրի տարում ծնվածների համար կապիկի օրեր է եւ այսպես շարունակ վերջինը դա օց, այստեղ չի երևում, հա, այս մասում է օցի տարում ծնվածների համար բացասական բախման օր է, խոզի օրերը եւ հակառակը։ Հիմա անցնենք համակցումին, հա։ Համակցում ստրուկտուրան դա բազիում մի ստրուկտուրա է, երբ որ երկու էներգիաներ իրար հետ ստեղծում են դրական ֆորմացիա։ Ու եթե դուք ծնվել եք այծի տարում, ապա ձիու օրերը ձեզ համար դրանք համակցման օրեր են, այսինքն դա համարվում է բավականին դրական օր, դուք կարող եք սկսել որության նախաձեռնություն։ Եթե ցլի օրն եք ծնվել, ցլի տարում եք ծնվել, ներողություն, ուրեմն առնետի օրը ձեզ համար դրական է։ Նույն սկզբունքով մնացած բոլոր կենդանակերպերն ենք նայում ու սա շատ լավ աշխատում է, հա։ Սա կարող եք օգտագործել ու ըստ սրա արդեն կատարեք պլանավորում ամբողջ ամսվա համար։ Ամսվա սկզբին դուք կարող եք նայել օրացույցը եւ ըստ դրա արդեն կողմնորոշվել։ Հիմա իսկ ինչպես իմանալ, հա, եթե կան մարդիկ, ովքեր ունեն իմ չինական օրացույցը 2026 թվականի, հա, այսա, կարող եք չաթում մի հատ գրել, ովքեր ունեն, մեկ թիվը գրեք, իսկ ովքեր չունեն, ասեմ, որ 2026 թվականի համար ես ունեմ տպագրած, հա, սահմանափակ քանակությամբ, իհարկե, ուրեմն չինական օրացույց։ Չինական օրացույցը ունի մոտավոր իր տարեթիվը, հա, սա ունի 10,000 տարվա պատմություն արդեն ու սա բավականին խորը օրացույց է, սա նման չէ մնացած օրացույցներին ու այս օրացույցը իրենից ներկայացնում է շատ մեծ ինֆորմացիա ու ես այս տարի 2026-ին փորձել եմ ստեղծել այս օրացույցը առաջին անգամ հայերենով իմջալոց, մինչ այժմ չի եղել ու այս օրացույցում տեղադրել այն ինֆորմացիան, որը հասանելի կլինի մարդկանց ու օգտագործման համար շատ պարզ կլինի ու շատ օգտակար, հա։ Ընդհանուր օրացույցը բաղկացած է 74 էջից ու մենք ունենք բոլոր ամիսները, ունենք բացի ամիսներից նկարագրություններ ունենք կենդանակերպերի հետ կապված եւ այլն ու նաեւ հիմա ես ուզում եմ ձեզ ցույց տամ, թե այս օրացույցը ինչպես կարելի է օգտագործել։ Հիմա սա հունվար ամիսն է ու մենք յուրաքանչյուր օրվա համար ունենք նախ տվյալ օրվա, ուրեմն կենդանակերպի նշանը, հա, օրինակ հունվարի 4-ը դա մեր մոտ հողեղեն վագրի
օրն է եղել, հա, այսինքն կենդանակերպը մենք արդեն ունենք։ Բացի դրանից կապույտով նշված են ուրեմն տվյալ օրվա բնութագրերը՝ լիություն, հավասարակշռում, կայունություն, նախաձեռնում, կործանում, վտանգ եւ այլն, այսինքն 12 ուրեմն օրերն են, հա, իրենց ընդհանուր բնութագրիչներով։ Բացի դրանից, մենք ստեղ ունենք օրվա մանիֆեստացիայի, չիմենի մանիֆեստացիայի ուղղությունները, այս հատվածում է, վերևում, որը աստղ, ստեղ ուրեմն պարկի նշանն է, հա, դոլարի նշանով, ստեղ ուրեմն խաչն է բժշկության դիմելու եւ առողջության հետ կապված եւ հարաբերությունների մասով։ Ամեն օրվա համար մենք ունենք մանիֆեստացիայի 4 հիմնական ուղղությունները, որը կարելի է օգտագործել, հա, ու ստանալ արդյունք։ Հիմա, այսինքն մենք ունենք ստեղ շատ մեծ ինֆորմացիա ու այս օրացույցը ձեզ արդեն հնարավորություն կտա, ովքեր օգտագործում են, գիտեն, որ կարելի է նախապես այս ամեն ինչը իմանալ ու օգտագործել։ Հիմա տեսեք, կարող են լինել ամիսներ, սա էլ ասեմ, երբ որ որոշակի օրերի բնութագրիչները կարող են կրկնվել։ Օրինակ, ամսի 4-ին լիություն բնութագրող օր, 5-ին եւս լիություն։ Ինչու է սա կրկնվում, որտեղ դրանք կոչվում են անցումային օրեր։ Այսինքն, երբ որ մենք մի ամսից անցնում ենք մեկ այլ ամսի, հա, ու ըստ չինական օրացույցի ամիսները փոխվում են ոչ թե ամեն ամսվա մեկին, այլ կարող են փոխվել 4-ին, 5-ին եւ 6-ին կամ 7-ին, հա, այսինքն այս 4, 5, 6, այս ամեն ամիս տարբեր է։ Կարող են փոփոխությունը կամ 4-ին լինի, կամ 5-ին, կամ 6-ին, կամ 7-ին, հա, սա ի նկատի ունեցեք, եթե կրկնություն տեսնեք, ուրեմն դա դրան է վերաբերվում։ Հիմա, եկեք անցնենք առաջ։ Ուրեմն, մենք ունենք, ես ստեղ վեբինարի ուրեմն շրջանակներում տրամադրում եմ 2 ամսվա ուրեմն օրացույցը, դա ապրիլ ամիսն է, չնայած արդեն ապրիլը վերջանում ենք, բայց ամեն դեպքում, ուրեմն ապրիլի 22-ից մինչև 30-ը կարող եք օգտվել, նայել տեսնել, հա, ինչ օրեր կան, ինչ բնութագրիչներով են նախապես ու ըստ դրան կարող եք նայել կենդանակերպի նշանները, որտեղ կենդանակերպերը բոլորը երևում են ու կարող եք հասկանալ դա ձեր բախման օրն է, ձեր տարվա կենդանակերպի հետ, թե ձեր համակցման օրն է, այսինքն դրական օր է, հա, ձեր կենդանակերպի հետ դա կարող եք օգտագործել, թե չեք կարող օգտագործել։ Սա եւս մեկ հուշում ձեզ համար, որը շատ ուրեմն կարևոր է ու կարող եք սա անպայման օգտագործել։ Նաև ստեղ ունենք մայիս ամսվանը, հա, մայիս ամսվանը, որը եւս էլի նույն ձևով ներկայացված է ու էլի օրերն են, բնութագրիչներն են, նաև կենդանակերպերով ներկայացված են յուրաքանչյուր օր, մանիֆեստացիայի օրեր եւ այլն։ Նույնպես կարող եք սա նկատի ունենալ եւ կարող եք սա օգտագործել։ Հիմա սա այսպես, հա, հիմա եկեք անցնենք առաջ։ Բացի դրանից, հա, բացի այն ինֆորմացիայից, որ ես ձեզ տվեցի, այսինքն երկու բան ունենք, հա, այսինքն 3, հա, ոչ թե 2, այլ 3, այսինքն առաջինը դա 12 օրերին հետևելն է, ինչ բնութագրիչներով են այդ օրերը եւ ինչ կարելի է իրականացնել։ Երկրորդը դա բախումներ, այսինքն բախման ստրուկտուրաներն է, երբ որ նայում ենք մեր տարվա կենդանակերպը, ծննդյան տարվա կենդանակերպը բախվում է տվյալ օրվա կենդանակերպի հետ։ Երրորդը դա, երբ որ տարվա կենդանակերպը համակցություն է ստեղծում, դրական համակցություն տվյալ օրվա կենդանակերպի հետ։ Եվ կա նաև մեկ այլ տարբերակ, դա կարևոր նախաձեռնության օրեր, հա, կարևոր նախաձեռնությունը իրականացնելու համար մենք կարող ենք ընտրել նաև երկնային առաքինության եւ երկնային յի օգնության օրեր, հա։ Ինչպես ասացի, ուրեմն բարենպաստ օրերի ընտրությունը, ամսաթվերի ընտրությունը ինքը շատ շերտերով է ու տարբեր ձևեր կան, հա, օրերը ընտրելու համար, դրա համար մենք, եթե ուզում ենք լավագույն օրը ընտրենք, մենք պետքա շերտերը իրար վրա դնենք ու տեսնենք համընկնումները որտեղ են ավելի շատ, դա կլինի լավագույն օրը մեզ համար։ Հիմա, երկնային ունենք երկու աստղ, իրականում սրանք աստղեր են, երկնային առաքինություն եւ երկնային յեօգնություն։ Սրանք ֆիզիկական աստղեր չեն երկնքում, խնդրեմ սենց չմտածեք, հա, այսինքն սրանք կոնկրետ աստղ չեն, որ մենք կարող ենք հեռադիտակով նայել, տեսնել, հա, այսինքն դա դրա մասին չի խոսքը։ Սրանք դրան վերացական, հա, էներգիաներ են իրանք
որոնք կարող են հայտնվել, այսպես ասած, տարբեր օրերի, հա։ Դրանցից մեկը երկնային առաքինությունն է, մյուսը երկնային յի օգնությունն է։ Երկնային առաքինությունը, երբ որ հայտնվում է տվյալ օրը, սա ունի հետևյալ ուրեմն ազդեցությունը, ոչնչացնում է բոլոր բացասական իրադարձությունները, որոնք կարող են տեղի ունենալ, հա, ձեզ հետ։ Այսինքն այդ օրերին, եթե դուք կարևոր նախաձեռնություններ ունեք, օրինակ ունեք ինչ-որ մի հանդիպում, որտեղ ձեր դիրքերը թույլ են, հա, կամ որտեղ դուք ակնկալում եք բացասական պատասխան, կամ միգուցե սա երկրորդ հանդիպումն է ու դուք մոտավոր արդեն պատկերացնում եք, որ միգուցե ինչ-որ մի բան ձեր ուզածով չլինի եւ այլն, կամ օրինակ կարևոր ինչ-որ հանդիպում կամ պետական մարմինների հետ կապված փաստաթղթային հարցեր եւ այլն։ Այսինքն երկնային առաքինությունը ինքը վերացնում է, հա, բոլոր բացասական իրադարձությունները, որոնք կարող են տեղի ունենալ տվյալ օրը։ Ու եթե դուք իմանաք այս օրերը ու այդ օրերին կարևոր նախաձեռնություններ իրականացնեք, այսինքն հավանականությունը արդեն մեծանում է, հա, բարձրանում է, որ ձեզ մոտ ամեն ինչ դրական կլինի։ Մյուսը երկնային յի օգնություն։ Երկնային յի օգնությունը սա այն օրերից է, եթե դուք դիմում եք օգնության, կամ եթե դուք ինչ-որ նախաձեռնություն պիտի իրականացնեք ու տեղ պետք է օգնություն լինի, այդ օգնությունը դուք կստանաք, հա։ Այսինքն կամ դիմեք ինչ-որ մեկին, զանգահարեք, կամ պայմանավորվեք կամ գնաք, հանդիպեք, խնդրեք օգնություն եւ այլն, հավանականությունը մեծ է, որ այդ օգնությունը դուք կստանաք։ Ու հենց այս երկու օրերի հետ կապված ես ինքս ունեցել եմ բազում դեպքեր, նաև իմ ուրեմն հետևորդներից, ովքեր դիմել են օրերի, հա, հետ կապված հարցեր են ունեցել բարենպաստ օրվա ընտրության, իրենց համար ես ընտրել եմ նաև այս կրիտերիայով օրեր ու այդ օրերը տվել են շատ լավ արդյունք։ Հիմա, որոնք են այդ օրերը։ Ապրիլի մեջ մենք ունենք ապրիլի 28-ը, որը կայունություն բնութագրով օր ունի։ Ունենք մայիսի մեջ 6 օր, հա, առաջինը դա մայիսի 5-ն է, բացում օր, մայիսի 7-ը հիմնադրում օր, 17-ը բացում օր, նորից 19-ը հիմնադրում, 27-ին ունենք հաջողություն բնութագրով օր եւ ամսի 29-ին էլի բացում բնութագրով օր, հա։ Այս օրերը դուք լիարժեք կարող եք օգտագործել կարևոր նախաձեռնությունների համար, բայց այստեղ կա մի հատ բայց։ Եթե տվյալ օրը բախվում է ձեր ծննդյան տարվա կենդանակերպի հետ, ուրեմն ցանկալի չէ օգտագործել, հա, այս օրը։ Եթե դուք ունեք բախում, եթե արդեն նկատեցիք, հաշվեցիք, կարող եք գրել կոմենտներում, հետաքրքիր է, արդյոք ինչ որ կենդանակերպ, ձեր ծննդյան կենդանակերպ բախում ունի տվյալ օրերի հետ։ Եթե բախում չկա, ուրեմն ամեն ինչ կարգին է։ Եթե կա համակցություն, ուրեմն հիանալի է, հա, այսինքն առավել եւս դուք կարող եք օգտագործել։ Շատ լավ կլինի, անպայման վերցրեք, օգտագործեք ու կտեսնեք, թե ինչ լավ արդյունք կունենաք, հա, տվյալ օրը։ Հիմա առանձնացրել եմ նաև երկու օր, այսինքն ընդհանուր բնութագրիչներից հավասարակշռում եւ լիություն օր։ Այս երկու օրերը սրանք լավագույն օրերն են համարվում մետաֆիզիկայում, բարենպաստ օրերի ուրեմն ընտրության ուրեմն ուղղության մեջ ընտանիքով հավաքվելու կամ ընկերներով հավաքվելու, տոնակատարություններ, հավաքույթներ անցկացնելու համար, հա, նաև միասին ինչ որ միտեղ գնալու համար, ճանապարհորդելու համար եւս շատ լավ օր է։ Իհարկե, հնարավոր չէ, որ այս օրը բոլորի համար լինի, օրինակ, դրական օր, այսպես ասած, այսինքն չլինեն բախումներ, հա, բայց եթե դուք եք այսպես ասած կազմակերպում, ապա ես խորհուրդ կտամ, որ դուք ընտրեք հենց այս երկու օրերից մեկը ու նայեք, թե դրանցից որն է, որ կենդանակերպը չի բախվում ձեր տարվա կենդանակերպի հետ, հա։ Հավասարակշռում բնութագրով օր եւ լիություն բնութագրով օր։ Սրանք իդեալական, կարելի ասել, օրեր են ընտանիքով հավաքվելու, միասին ժամանակ անցկացնելու համար, որովհետև հիմնականում ամեն ինչ, հա, այսինքն ստեղ շփումը շատ լավ է ստացվում նման օրերին, ավելի լավ մարդիկ ավելի բաց են միմյանց հանդեպ, մարդիկ
փորձում են միմյանց հետ ավելի շատ շփվեն։ Մի խոսքով ընդհանուր էներգետիկան շատ լավն է։ Ձեզ մոտ նշեք հավասարակշռում բնութագրովոր եւ լիություն բնութագրովոր։ Եվ անպայման նայում ենք, որ տվյալ օրերից որևիցե մեկը օրվա կենդանակերպը բախում չունենա ձեր որպես այս ամեն ինչի կազմակերպիչ, ուրեմն ծննդյան տարվա կենդանակերպի հետ։ Այսպես հիմա եկեք անցնենք առաջ։ Մինչ առաջ անցնելը, ես ունեմ մի հատ հարց, հետաքրքիր է ձեզ թեման ու ինչքանով եք դուք արդեն ավելի լավ, հա, ընկալում օրերի նշանակությունը, կարևորությունը ու երբ ա եղել վերջի անգամ երբ եք պլանավորել ճանապարհորդություն, հա, երբ եք պլանավորել գնալ արձակուրդի եւ պլանավորել ճանապարհորդություն, հա, երբ ա եղել այդ վերջի անգամը, կխնդրեմ մի հատ գրեք կոմենտներում։ Ահա։ Իսկ երբ ա եղել վերջին անգամը, երբ որ պլանավորել եք, հա, արձակուրդ կամ ճանապարհորդություն կամ ընտանիքով ինչ որ միտեղ գնալ։ Ահա։ Իմիջիայլոց ասեմ, որ երկնային առաքինություն, հա, եւ երկնայինի ուրեմն օգնություն այդ երկու էներգիաները, սրանք ընդհանուր օգնության մասին են։ Այսինքն այս երկուսը ինչ է անում, օրինակ երկնային առաքինությունը դա նաեւ օգնության աստղ է, դա վերացնում է բոլոր բացական ուրեմն իրադարձությունները եւ մաքրում է ձեր ճանապարհը։ Այսինքն ձեր ճանապարհը լինում է առավել անխոչնդոտ, հա, այսպես ասած։ Իսկ երկնային օգնությունը, հա, օգնող աստղը, սա իր հերթին բերում է նաև ներշնչանք, խնդիրների լուծում, բարձր ստատուսով մարդուց, հա, բարձր ստատուսից, այսպես ասած, օգնություն եւ ճիշտ մարդուն հանդիպել կրիտիկական պահերին, հա, այսինքն նման բացատրություն ունի ու սա անպայման պետք է օգտագործել։ Так, հուլիսի 7-ին ուզում ենք հուլիսի 27-ին ուզում են գնալ, օքեյ, մարտի 31 ճանապարհորդություն ունենք, շատ լավ։ Դե դուք արդեն կարող եք օրերը նայել, մոտավորապես հասկանալ, այսինքն որ օրերն են ձեզ համար առավել բարենպաստ, բախումներից փորձեք խուսափել։ Իհարկե մի բան ասեմ, որ կան որոշակի բացառություններ, իհարկե դա մի քիչ արդեն պրոֆեսիոնալ մակարդակում, երբ որ մենք օգտագործում ենք բախման օրեր, հա, բայց սկսնակների համար ցանկալի չէ բախման օրերը օգտագործել, խորհուրդ կտամ դուք բացառեք։ Ես մի հատ օրինակ բերեմ բախման օրը օգտագործելու հետ կապված, իհարկե դա իմ ցանկությամբ չէր, ուղղակի ստիպված էի 2022-ին ես պիտի մեկնեի Եվրոպա ու արդեն գնել էի տոմսը ու այդ ժամանակ արդեն կարողանում էի հաշվել օրերը, ընտրում էի, հա, որ օրերն են դրական եւ այլն, մի խոսքով ընտրել էի դրական օր, տոմսերը գնել էի հենց այդ դրական օրով մեկնելու համար եւ այլն, բայց մի քանի օր հետո նենց ստացվեց, որ ես պետքա փոխեի այդ տոմսը ու ավելի շուտ գնայի ու տվյալ ավիակամպանիան թռիչքները իրականացնում էր շաբաթվա մեջ 2 օր ու այդ 2 օրերից մեկը, որը կարող էի ընտրել, դա կործանում բնութագրով օր ուներ, հա, 12 օրերի բնութագրիչներով եթե նայեն, կործանում բնութագրով օր էր ու որ տեսա կործանում բնութագրով օրը, միանշանակ ասացի, որ չեմ գնում, բայց ստիպված պիտի գնայի, որտեղ ուրիշ տարբերակ չկար, մի խոսքով երկար շատ չպատմեմ, ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն հասնում եմ օդանավակայան Երևանի ու եղանակը շատ տենց վատն է, աշուն էր, բայց այսինքն դեռ այդքան վատ չպիտի լիներ էլի, սենց ասած, բայց ինքը արդեն եղանակը շատ վատն էր, մառախուղ եւ այլն, օդանավը ուշացումով էր եկել Հայաստան ու փաստորեն մենք ուշացումով էլ թռանք Հայաստանից ու երբ որ հասանք Եվրոպա, այսինքն Ավստրիա, Վիեննա, ուշացումով հասա ու ես հաջորդ իմ թռիչքից ուշացա, հա, արդեն ուշացել էի, մի խոսքով
Ինչ եղավ, մնացի օդանավակայանում, հետո մինչև փոխեցին, հա, ուրիշ թռիչքով, հետո ստիպված այդ ուրիշ թռիչքով ես գնացի ուրիշ քաղաք, որովհետև մի խոսքով, հա, երկար պատմություն, հետո ընդեղից ավտոբուսով, ու ինչ ստացվեց, որ կործանում բնութագրով օրը իրոք իմ համար շատ բացական աշխատեց։ Ու սրանից հետո ես խորհուրդ կտամ, որ ընդհանրապես դուք կործանում օրերը չօգտագործեք ճանապարհորդություններ սկսելու համար ու դրանից հետո էլ ընդհանուր ճանապարհորդությունը տենց այդքան էլ դրական նոտայով չգնաց, հա, այսինքն այն ինչ որ ես սպասում էի, այսինքն այն ինչ որ պլանավորված էր, այդ պլանների մի մասը, հա, չստացվեցին, մի խոսքով եւ այլն ու ընդհանուր կարելի է ասել ֆոնը եղավ բացասական։ Դրա համար ես հիմա իմ բոլոր ճանապարհորդությունների համար նախատեսում եմ, այսինքն պլանավորում եմ անում ու նախատեսում եմ նենց օրեր, որ դրական լինեն, այսինքն կործանում օրերը ընդհանրապես չեմ ընտրում, հա, ու արդեն նայում եմ մի քիչ ավելի անհատական ու նայում եմ ավելի խորը, որ ամեն ինչ հստակ շատ ճիշտ ձևով սկսի աշխատել ու նկատել եմ, որ ամեն անգամ ինչքան ընտրում եմ դրանից հետո, հա, այսինքն այդ 22 թվականից հետո ես հասկացա, որ վերջ, ես էլ կործանում օրերը չեմ ընտրի ու ավելի լուրջ կվերաբերվեմ ճանապարհորդություններին ու դրանից հետո ամեն ինչ նորմալ գնում է ու ես զգում եմ, որ ամեն անգամ էլ ավելի լավ է լինում ամեն ինչ ու որովհետև ես օգտագործում եմ արդեն հստակ ես գիտելիքը, ես գործիքը ի բարօրություն իմ նախաձեռնությունների։ Հիմա, Ժողովուրդ ջան, ես ուզում եմ ներկայացնեմ master class ամսաթվերի ընտրության հնագույն չինական արվեստը, որը անցկացնելու եմ մայիսի 2-ին և մայիսի 3-ին։ Ընդամենը 2 օր, հա։ Սա շատ հետաքրքիր master class է ու նախկինում ես չեմ անցկացրել այս master class-ից, բայց քանի որ օրերի ընտրության հարցը մեր ժամանակներում շատ կարևոր է ու շատ պահանջարկ ունի ու սա բոլորին է պետք, անկախ նրանից դուք ինչով եք զբաղվում, ու անկախ նրանից դուք նախկինում ունեցել եք փորձ, թե չեք ունեցել եւ այլն, եւ սա այն ինֆորմացիան, այն գիտելիքն է, որը տարական մակարդակով յուրաքանչյուր մարդ պետքա տիրապետի եւ պետքա օգտագործի իր կյանքում։ Հիմա, ինչի մասին է այս master class-ը։ Բացահայտում ենք ժամանակային բարենպաստ օրերը, հա, այսինքն բարենպաստ օրերը որոշումներ կայացնելու եւ գործողություններ կատարելու համար։ Հիմա տեսեք, ընդամենը 2 օր, մայիսի 2 եւ 3, մենք կհասկանանք միասին, ինչպես հասկանալ, թե որ օրերն են քեզ աջակցում, հա։ Ինչպես ընտրել ճիշտ ժամանակ կարևոր որոշումների համար։ Ինչպես տարբերակել ուժեղ եւ թույլ էներգետիկ օրերը։ Ինչպես օգտագործել օրացույցը, այն օրացույցը, որ ես ցույց տվեցի ձեզ, կներեք, ինչ որ մեկը իմ մոնիտորի վրա նկարչություն է անում, կխնդրեմ չանեք, հա, եթե կարելի է, որտեվ խանգարում եք։ Так, մի վարքյան, ներողություն։ Okay. Ուրեմն, ինչպես տարբերակել ուժեղ եւ թույլ էներգետիկ օրերը, ինչպես օգտագործել օրացույցը որպես ռազմավարական գործիք, ինչպես նվազեցնել սխալ քայլերի ռիսկը բիզնեսում եւ կյանքում։ Այն ինչ որ ես ձեզ ցույց տվեցի օրերի ընտրության հետ կապված, դա շատ չնչին տոկոս է, հա, այն ինչը որ մենք ուսումնասիրելու ենք master class-ի ժամանակ։ Եթե դուք ունեք on-line բիզնես, եթե դուք ունեք ուղղակի բիզնես, եթե դուք աշխատում եք կազմակերպությունում եւ ցանկանում եք, որ ձեր ցանկացած նախաձեռնություն լինի դրական, այսինքն դու դրանից ստանաք մաքսիմալ արդյունք, ոչ միայն այն ինչ որ դուք եք անկալում, այլ հավելյալ ինչ որ մի բան, ապա միանշանակ պետք է ընտրել դրական օրեր։ Արեք դրական օրերին, արեք դրական ժամերին գործողությունները ու կտեսնեք, թե ինչքան լավ են աշխատում։ Մի հատ գաղտնիք ասեմ, նրանք, ովքեր on-line բիզնեսի մեջ են, դուք գիտեք, որ յուրաքանչյուր անձ ունի օրեր, եւ այդ օրերին, օրինակ, եթե դուք on-line բիզնեսի մեջ եք, այսինքն որևէ product եք դուրս թողում կամ ինչ-որ բան եք գովազդում կամ ինչ-որ բան եք անում, այդ օրերին ավելի լավ են աշխատում։ Ինչու, որտեվ ամեն մեկս ունենք հենց այդ հատուկ այդ օրերը, որոնք հենց վերաբերվում են
ճանաչելիության բարձրացմանը։ Կան օրեր, որոնք ներգրավմանն են նպաստում, կան օրեր, որոնք նպաստում են ձեր ֆինանսականի ակտիվացմանը, ու այդ ամեն ինչը հստակ կա օրերի, բարենպաստ օրերի ընտրության հին չինական արվեստի մեջ։ Ու այս բացառիկ ինֆորմացիա, որ մենք հիմա կարանք սա օգտագործենք ու կարողանանք ամեն անգամ 1%-ով մեր հաջողությունը լավացնենք։ Ինչ կստանանք այս երկու օրերի ընթացքում։ Օր առաջին, ինչ է իրականում ամսաթվի ընտրությունը, սրանից ենք խոսելու, ինչ էներգիաներ են ազդում օրերի վրա եւ ինչպես կարդալ ժամանակի որակը։ Որտեվ ամեն ժամանակ, ամեն օր ունի իր որակը, հա, ցի էներգիայի աստիճանը, ու կախված նրանից թե ցի էներգիայի աստիճանը ինչքան է, մենք առանք այդ օրը օգտագործենք ինչ-որ նախաձեռնությունների համար։ Ինչքան բարձր է ցի էներգիան, այնքան ավելի օրը համարվում է որակյալ, հա, իսկ ինչքան ցածր, այնքան անորակ։ Երկրորդ օրը միասին կհասկանանք ինչպես ընտրել ճիշտ օրեր կարևոր նախաձեռնությունների համար, ինչպես պլանավորել կարևոր իրադարձություններ, case study-ներ կանենք իրական կյանքից, հա, ես օրինակներ կբերեմ, թե ինչպես են օրինակ, հա, պրեմիերաները, օրինակ հոլիվուդյան կինոինդուստրիայում, երբ որ ինչ որ նոր ֆիլմ է դուրս գալիս, ինչու են հենց այդ օրերին այդ ֆիլմերը թողարկվում, հա, պրեմիերան ինչի է հենց այդ օրերին լինում, կամ մեծ բրենդային խանութները ինչ են իրենց բացումների համար ընտրում հատուկ օրեր, հա, ու սրանից օգտվում են բոլորը։ Չկարծեք, թե իրանք պատահական օրեր են, որովհետև եթե մեծ հաջողություններ են գրանցում, դա պատահականություն չէ, հա, մեկ անգամ, մաքսիմում երկու անգամ, բայց եթե անընդհատ իրանք մեծ հաջողություններ են գրանցում, ուրեմն ըստեղ հստակ աշխատում է մասնագետ, ով որ իրենց համար ընտրում են բարենպաստ օրեր։ Եվ կիմանանք յուրաքանչյուր ձեր մասով անձնական ուղղությունների վերլուծությունները, իսկ ուղղությունները դրանք մանիֆեստացիայի հետ են կապված եւ յուրաքանչյուրը ձեր մասով կիմանաք, թե ինչպես կատարել վիզուալիզացիա, ինչպես կատարել պլանավորում եւ ինչպես կատարել action, հա, ինչպես կատարել գործողություն, ակտիվացիա։ Երեք հիմնական կետեր, որոնցով մենք անցնելու ենք իրար հետ, ու եւս սրանք ունեն օրեր։ Այսինքն, եթե մենք հստակ ունենք մի հատ պրոյեկտ ու ուզում ենք այդ պրոյեկտը մինչև վերջ տանենք, ուրեմն մենք կարանք իրան սկզբից անենք վիզուալիզացիա, կոնկրետ օր, կոնկրետ ուղղություն, կոնկրետ ձև, այնուհետև մենք կարանք անենք իրան պլանավորում հստակ, կոնկրետ օր եւ այնուհետև կարող ենք անել գործողությունը ու դուք կտեսնեք, թե ինչքան փափուկ է գնում ամեն ինչ, հա։ Սա պարտադիր պետք է իմանալ ու սա պետք է օգտագործել նավանավանդ, որ կա հնարավորություն օրացույցը ձեռքի տակ ունենալու, հա, սա էլ ասեմ ու սա արդեն շատ մեծ օգնություն է։ Ֆորմատը լինելու է 2 օր on-line, Zoom-ով, լինելու է ձայնագրություն, այսինքն եթե չհասցնեք մասնակցել կամ ուզենաք նորից վերադիտել, կլինի ձայնագրություն, կլինի անհատական մոտեցում, որովհետև մենք շփվելու ենք ուրեմն Telegram փակխմբում, ակտիվ քննարկումներ, հարց ու պատասխան, գործնական աշխատանք, իհարկե կունենաք տնային աշխատանքներ եւ նյութերի տրամադրում, նյութերը ես միշտ տրամադրում եմ, որպեսզի դուք անդադ ձեռքի տակ ունենաք ու կարողանաք անդադ օգտվել։ Ամսաթվերի ընտրության հնագույն չինական արվեստի 2-օրյա մաստեր կլասի գինը արժե 40,000 դրամ, 2 օր, ու ստեղ առաջի 30 մասնակիցներին, 30 գնորդներին ես տալիս եմ իմ չինական օրացույցը, հա, 2026-ի, որը արդեն ցույց տվեցի, սա ձեռքի տակ ունեմ, այս սա է, այս օրացույցն է, որտեղ 74 էջ է ու տարվա բոլոր ամիսները կան, օրերի նկարագրություններով եւ այլն։ Սա շատ լավ տարբերակ է, որպեսզի դուք նորից եմ կրկնում, կարողանաք ճիշտ պլանավորում անել ու ընդհանրապես հասկանաք օրերի նշանակությունը, բայց մենք ինչ ունենք ստեղ, հա։ Ընդհանուր այս ամբողջի արժեքը 44,000 է, բայց այս վեբինարի շրջանակներում ես այս ամենը տրամադրում եմ, առաջարկում եմ ձեզ 15,000 դրամով։ Այսինքն 15,000 դրամով դուք ստանում եք մասնակցություն, մաստեր կլասին 2 օր, ստանում եք նյութեր, ձայնագրություն, անժամկետ կարող եք նայել, վերադիտել եւ այլն, ուղղակի ցանկալի չէ կիսվել, բնականաբար դա պարզ է, եւ առաջի 30 մասնակիցները կստանան իմ
օրացույցը իմ կողմից, այսինքն թարգմանված ու կազմված 2026-ի չինական օրացույցը։ Կարծում եմ սա շատ լավ առաջարկ է եւ եթե ցանկանում եք, ապա շտապեք առաջին 30 հոգին են ստանալու օրացույցը, եթե չունեք օրացույց, սա շատ լավ տարբերակ է օրացույցը գնելու, ինչու՞ չէ նաև մաստեր կլասին մասնակցելու համար։ Որտեղ մաստեր կլասին մենք շատ խորն ենք նայելու տարբեր շերտերով, տարբեր ձևերով, օրերի ընտրության հետ կապված ու նաև ըստ գործողությունների, այսինքն որ նախաձեռնության համար որ օրը ընտրել, հա, ու ինչպես դա դարձնել ինդիվիդուալ, այսինքն անհատապես հենց ձեզ համար, որ լինի լավ, լավ օր կամ եթե դուք ուզում եք օրինակ գնալ համագործակցության ու ուզում եք ընտրություն անել օրերի, ապա կարող եք ընտրել նաև այնպիսի օր, որ եւ ձեզ համար լավ լինի եւ դիմացինի համար լավ լինի ձեր գործընկերոջ, հա, օրինակի համար։ Դա ձեր ցանկությունն է, այսինքն նաև այդ տարբերակը դուք կարող եք իմանալ։ Այսքանը, Ժողովուրդ ջան, շատ շնորհակալ եմ, ովքեր մասնակցեցին վեբինարին։ Եթե կլինեն հարցեր, գրեք։ Նորից հիշեցնեմ, որ ամսաթվերի ընտրության հնագույն չինական արվեստ մաստեր կլասը լինելու է 2 օր, մայիսի 2 եւ մայիսի 3։ Ժամերը երեկոյան ժամերին են 19:30, տևողությունը մոտավորապես 2 ժամ, 2 ժամից հնարավոր է մի քիչ ավել, հանդիպում ենք Zoom-ով եւ եթե ուզում եք մասնակցել, ապա ես ովքեր ցանկանում են մասնակցել, իհարկե կարող են ինձ գրել անհատական կամ ովքեր հիմա վեբինարում են, ցանկացողները կարող են անմիջապես լրացնել ուրեմն ներողություն։ Կարող եք լրացնել ուրեմն այս հայտը ես չաթում դրեցի, լրացնել հայտը եւ գրանցվել, իսկ ովքեր կդիտեն ձայնագրությունը, կարող եք գրել մեկնաբանություններում master class բառը, ձեզ կուղարկեմ գրանցման հայտը։ Եթե կան հարցեր, կարող եք գրել, մեծ սիրով կպատասխանեմ, մինչև ավարտելը։ Ես էլ եմ շնորհակալ, մերսի, որ միացաք։ Շատ լավ։ Եղավ, շատ շնորհակալ եմ բոլորից, ովքեր միացան։ Հուսամ, որ կհանդիպենք արդեն մաստեր կլասի ժամանակ ու միասին կուսումնասիրենք օրերի ընտրության այս հին հնագույն մեթոդը, որը շատ լավ աշխատում է ու տալիս է շատ լավ արդյունքներ։ Okay, շատ լավ։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, ստեսություն բոլորին։ Եթե կլինեն հարցեր, գրեք, արդեն անձնականով կպատասխանեմ։